անցկացնելու անհրաժեշտության մասին, հանդակվե անցկացնելու անհրաժեշտության մասին, անդրադառնալու սահմանազատման եւ սահմանագծման գործընթացների։ Զուգահեռ իրականություններ են երկու այսպիսի դատական process-ներ եւ երկրում օրհասական, այսպես ասած, վիճակ սահմանային հարցեր։ Գիտեք, իրականության մեջ ոչ մի զուգահեռ իրականություն չկա։ Փաշինյանը այս իրականությունով ապրում։ Այսինքն, ես իրավաբան չեմ, բայց այսօր լսելով դատախազների, հա, հանրային մեղադրող, այսպես է ձևակերպում, խոսքը այդ մարդիկ ակնհայտ անձնական շահադրդում ունեն ամեն գնով ժողովրդական լեզվով ասած փակելու Նարեկ Սամսոնյանի եւ Ազգեն Սահաթելյանի։ Դա իմ համար ակնհայտ է, կարող են ինձ դատի տալ այս նախադասության համար, բայց ես ուզում հասկանամ, թե որն է այդ շահադրդումը։ Դա տարբեր տեսակներ կարող է ունենալ, անձնական ինչ-որ ատելություն, հակակրանք, ուղղորդում վերադասի կողմից, դրամական հետաքրություն, բայց այստեղ ես անաչառություն կամ գոնե վերաբերմունք ինչպես սովորական գործի ես չնկատեցի, իրար հերթ չտալով փակել ամեն գնով օպերացիաներ իրականացվում։ Եվ ես ես վստահեցնում եմ, որ օրինակ այսօրվա դատական նիստի տեսագրությունը Փաշինյանը նայելու է շատ ավելի ուշադիր, քան են հերթական կապիտուլացիոն թղթեր, որ ինքը ստորագրում է։ Իր կարծիքով հանրային մեղադրողների, դատախազների թերացումը, որ Նարեկն ու Ազգենը ազատության մեջ են մնում այս ամիսներին, ինքը դրա համար իրենց շակերտների մեջ կպատժի շատ ավելի դաժան, քան կպատժեր այն ոլորտի պատասխանատուներին, որոնք ձախողել են 44-րդ պատերազմը, որոնք ձախողել են բանակցային գործընթացը, այսինքն իրեն այս իրականությունն է հետաքրքրում, ինքը այս իրականության մեջ է։ Դե կարծում եմ դա ցանկացած դատը նայողի մոտ կլիներ, այսինքն կարչել ցանկացած բացարձակ կապ չունեցող գործի հետ կապ չունեցող փաստարկից, փորձել տանել անձնական դաշտ, ինչու՞ պայ հայ լեզվակռվի էին բռնվում, դա նորմալ չի։ Ինչ վերաբերվում է երկրում ստեղծված իրավիճակին եւ Փաշինյանի հայտարարությանը հանրաքվեի հետ կապված, ես երկար էի հետևում, արդյոք Փաշինյանը ինքը հաջողվի ամբողջ երկայնքով Հայաստանի Հանրապետության պետական սահմանի, կներեք, բառից համար ոչ գրական բառ պիտի օգտագործեմ, բայց այնպիսի կրուտիտներ հորինել, ինչպիսի հորինեց Կիրանցի դեպքում։ Այդպես կտոր-կտոր նայում էի մոտավորապես ու ենթադրում էի, թե որ հասեն Գեղարքունիքի հատվածում ինչ է ասելու, որ պետական սահման չի փոխվում, Սյունիքում ինչ է ասելու, Արատում ինչ է ասելու, Վայոց ձորում ինչ է ասելու։ Փաստորեն չի գտել։ Անձամբ ստի արքա մեծ մասնագետ մանիպուլյացիաների Նիկոլ Փաշինյանը չի գտել տարբերակ, որպեսզի սա ներկայացնի, որ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը չի փոխվում, ու ըստ ամենայնի, հա, ստիպված է գնալու հանրաքվեի։ Ես հույս ունեմ, ու մենք ամեն ինչ կանենք դրա համար, որ այդ հանրաքվեին ինքը մասնակցի, ես չգիտեմ, կալանավայրերում մասնակցում են հանրաքվեին, պիտի որ մասնակցեն։ Մենք ամեն ինչ կանենք, որպես ինքը այդպես մասնակցի, այդ հանրաքվեին, եթե այդ հանրաքվեին լինի իհարկե։ Ես երբեք չեմ կարող մեղադրել իմ հայրենակցի։ Ես կարող եմ մեղադրել ինքս ինձ, որ չեմ կարողացել փաստարկները, իրականությունը, ճշմարտությունը հասցնել այն հայրենակիցներին, որոնք ուրախությամբ երեք այս կամ այն տեղում Փաշինյանին հյուրընկալում էին, հանած իրենից ուղիղ կախում ունեցող մարդկանց, հա, իրենից աշխատավարձով սնվող մարդկանց, դա ուրիշ պատմություն է, իրենք աշխատավարձ են դրա համար ստանում։ Իսկ ինչ վերաբերում է, չի խանգարում Փաշինյանին առհասարակ ես ամեն ինչ անել, Փաշինյանին ես ամեն ինչ անել խանգարել ունակ է, կարող է և կանի բացառապես ժողովուրդը, ժողովրդի լայն համախմբումը և իր դիրքորոշումների հանրայնացումը, այլ տարբերակ ոչ մի ուժ չի կարող և չպիտի Հայաստանի Հանրապետությունում այս կամ այն բանը պարտադրի օրվա իշխո
կառավարիչներին, իշխողներին չեմ էլ բառը գտնում։ Օրինակ հիմա դա անում է Ադրբեջանը, բայց իրականում իրենց պիտի թելադրի հայ ժողովուրդը ու կթելադրի։ Այդ համախմբման օրինակ կարող ենք համարել Տավուշահանի հայրենիքի շարքին։ Միանշանակ, եւ ես դրա մասին բազմիցս խոսել եմ, այդ համախմբման իմ հոգու խորքում ցանկալի կամ ակնկալելի համախմբման ծիլերը, ուտե նաև ծողումները ու ավելին կարող ենք համարել այս շարժումը, որը դեռևս գնալով ավելի թափ է համար հավաքել։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։